Այսօրվա օրով մենք Հայաստանում ուրեմն արտադրում ենք մոտ 11,000 տոննա ձուկ, որոնց մոտավորապես ուրեմն 25-30%-ը կազմում են թափոնները։ Ողջույն, սիրելի բարեկամներ։ Անցած տարի բարևի Արմեն ջան մեր դիտողներին։ Անցած տարի, եթե հիշում եք, արագիլների այդ դժբախտ դեպքերից հետո ահագին թռչուններ լվացվեցին եւ վերադարձվեցին բնություն։ Կարծես երևի վերջացել էր այդ խնդիրը, որ ճենճոտվել էին։ Ես լուսաբանել եմ դրա մասին եւ բազմիցս մյուսները, լրագրողները, բնապահպանները ահազանգում էին, թե արագիլների հետ ինչ խնդիրներ կային։ Ճենճոտվելուց հետո այդ կենթանները չէին կարողանում թռչել, հարկավոր էր մարդու միջամտությունը։ Չնայած հենց մարդու պատճառով էլ կեղտոտվել էին, աղտոտվել էին այդ արագիլները, հղումները անցած նյութերի իհարկե կդնեմ էջումս, իսկ այսօր հերթական արագիլների լվացման պահն եմ ուզում ձեզ ներկայացնեմ։ Եկանք արդեն այնտեղը, որտեղ մաքրվում են արագիլները, եւ Կարեն Աղաբաբյանի հետ զրուցենք, հարցնենք, թե ինչ ընթացքում է անցած տարվանից հետո արագիլները։ Կարծես թե վերջացել էր այդ խնդիրը, փաստորեն չի վերջացել։ Կպատմեք։ Դե այս տարի նորից ահազանգը ստացանք, մեր բախտը բերեց, որ մենք ավելի շուտ ստացանք ահազանգը, այսինքն հուլիսի սկզբերին, եւ համապատասխանաբար ավելի շատ ժամանակ ունեցանք, որպեսզի առաջինը աշխատենք խնդրի բացահայտման ուղղությամբ, երկրորդը հավաքենք ուրեմն աղտոտված արագիլներին, իրենց որոշ ժամանակ պահենք, որ իրենք մի քիչ ապաքինվեն եւ լվանալու, մաքրելու ժամանակ այդ ստրեսը ավելի հեշտ տանեն, եւ հիմա արդեն ժամանակն է իրենց մաքրելու։ Ուրեմն ահագին ժամանակ մենք կատարում ենք հետազոտություն դաշտային, որի ընթացքում մենք դիտարկում ենք, թե ուր են գնում այս աղտոտված արագիլները սնվելու, որտեղից են գալիս իրենց բները։ Ստեղծել էինք ուրեմն կամավորների մի ցանց, ովքեր որ իրար հետ հեռախոսով հաղորդակցվելով ոնց որ փոխանցում էին մեկը մյուսին այդ ինֆորմացիան, արագիլին, փաստորեն թռնող արագիլին, հա, ասում էր, հեսա իմ մոտից էս մեկը գնաց, այն մյուսը ընդունեց ու ուղարկեց հաջորդ ոնց որ բանին, կամավորին, եւ կարողացանք բացահայտել, որ իրենք մի կողմից այցելում են ձկնաբուծարանների տարածքները։ Արարատյան դաշտի որ մասերներ կհիշեցնեք։ Հա, իհարկե, ուրեմն դա ոնց որ երանգյունի ստեղծվեր, հովտաշատ, երասխահուն, Նիզամի գյուղերի միջև, այդ բոլոր գյուղերում, որոնք թվով, եթե չեմ սխալվում, 12-ն էին, 12 գյուղերում, բոլոր գյուղերում կային կեղտոտված արագիլներ, որոնց տոկոսը ամեն գյուղում կազմում էր ուրեմն 30-ից 70-ը։ Ամենաշատը էլի հովտաշատում էր, ամենամեծ տոկոսը, գները հովտաշենում էր, ամենամեծ տոկոսը, բայց պետք է ասեմ, որ զգալիորեն ավելի քիչ էր կերտոտված թրջումների թիվը, քան անցած տարի, ինչպես նաև իրենց աղտոտվածության աստիճանն էր ավելի քիչ, օրինակի համար անցած տարի մենք ի վերջո, կներեք ընդհատեմ, մաքրման հետևանք էր, որ մաքրվեցին ջրատարները նաև, հիշում եմ, միանշանակ, մի կողմից դա էր, և պետք է նշեմ, որ մարզպետարանը այս տարի ավելի ուշադիր էր այդ խնդրի նկատմամբ, և մի քանի անգամ իրենք կազմակերպել են այդ ջրատար կանալների մաքրումը։ Մյուս կողմից, ըստ երևույթի, դա արդեն ես ենթադրությունների դաշտն եմ անցնում, մյուս կողմից ձկնաբուծարաններն էին ավելի ուշադիր, և իրենք, այո, այսինքն մենք մեծ նվաճում ունեցանք ձկնաբուծարաններին համոզելու, որ պետք չի աղտոտեն և լցնել ջրատարի մեջ, այո, թեկուզ չտուգանվեցին, այդպես էլ, թեկուզ չտուգանվեցին, սակայն այն
ամբողջ ոնց որ աղմուկը, որը որ մենք բարձրացրեցինք, ինքը ունեցավ դրական հետևանք։ Սակայն այս տարի ուրեմն նաև հայտնաբերեցինք տեսության գլխավորությամբ Մասիսի աղբավայրի աղբավայրում այդպիսի մի տարածք, որտեղ որ ձկնաբուծարանները հանձնում են իրենց թափոնները, տոպրակներով, իսկ աղբավայրը պատշաճ ձևով չի ուտիլիզացնում, այսինքն ինքը պարտավոր է հողի տակ հորի, իսկ ինքը չի անում այդ աշխատանքը։ Եվ հենց այդ պատճառով այնտեղ հենց աղբավայրում առաջանում էր սկս ճահիճ այդ թափոններից, որտեղ որ արագիլները գալիս են սնվելու, ամբողջ մարմնով էլ այդ յուղի մեջ են մտնում ու ի վերջո հասնում են նույն այս կարգավիճակին։ Հազար ներերություն, որ անթատ ընդհատում եմ, բայց այստեղ այն հարցը, որը դուրս էին հանվում այդ թափոնները, կարծեմ Իրան, եւ երկրորդական մշակումից հետո ստանում էին ձկան, թե ինչի կեր, չէ՞, կամ թռչունների, այսինքն ուղակի կեր էին ստանում, այդ հարցը չլուծեցին։ Առայժմ ոչ, առայժմ ոչ, իրականում մեզ Հայաստանին անհրաժեշտ է ոչ թե դա արտահանել ինչ-որ տեղ, այլ հենց մեզ սարքել վերամշակման մի փոքր մեծ ծախսերի հետ կապված, ոչ, դա շատ բավական մաչելի ծախսեր են, և դա թույլ է տալիս ուրեմն ձկան թափոններից ստանալ երկու շատ դեֆիցիտ պրոդուկտ, ինչ, ձկնալյուր և ձկան յուղ, որոնք որ ցանկացած ուրեմն կոմբի գերերի մեջ իրենք կան, եւ իրենք հանդիսանում են ամենադժվար ոնց որ ճարվող բաները, պրոդուկտները։ Այսօրվա օրով այն կազմակերպությունները, որոնք որ կոմբի գեր ենթարկվում սարքում են, իրենք ստիպված են ձկնալյուրը եւ ձկան յուղը մթերել դրսից։ Ինչի, եթե մենք կարող ենք ունենալ այդ ամենը Հայաստանում, այսօրվա օրով մենք Հայաստանում ուրեմն արտադրում ենք մոտ 11,000 տոննա ձուկ, ես ձկնաբուծարանների մասին եմ խոսում, որոնց մոտավորապես ուրեմն 25-30%-ը կազմում են թափոնները, ինչից մենք կարող ենք զգալի ուրեմն ձկնալյուր եւ ձկան յուղ ունենալ։ Որ շատ ձեզ չզբաղեցնեմ, հիմա սկսելու ենք նորից հերթական խմբականակը լվացման ձեր կամավորների հետ, բավականին հաջող ցանց եք ստեղծել, բրավո։ Մի հարցա, հետագայում լվանալուց հետո նախ թռչունները ինչ են լինում, իրենք իրենց են գնում, թե դուք եք նորից բաց թողնելու, և արդյոք կա ինչ-որ ազգային ծրագիր, որ ձկնաբուծարանների հետ աշխատեք, և այն հարցը, որ դուք արծացեցիք, նաև երկրորդական այդ մթերքը, բավականին թանկ մթերքը ստանալու, արդյոք մատուցել եք, թե այտենց ծրագիր չկա, ուղղակի ինչ-որ խոսակցություններ են։ Ծրագիր չկա, առայժմ դա գաղափարի մակարդակի վրա է։ Իսկ ինչը վերաբերվում է ուրեմն ձագերին, ապա ոնց անցած տարվա մեր փորձը ցույց տվեց, մենք ձագերին լողալուց հետո իրենց ևս մոտավորապես մեկ շաբաթ կերակրում էին Հովտաշեն գյուղում, և պետք է նշեմ գյուղապետարանի շատ մեծ դերը, իրենք շատ օգնեցին։ Ես կտեղադրեմ անցած տարվա կադրերը, կհիշեցնեմ։ Ուրեմն, հա, իրենց կերակրում էին մոտ մի շաբաթ, հետո դրանից հետո մենք դադարեցրեցինք իրենց կերակրելը, մի փոքր էլ իրենց վախեցրեցինք, որ իրենք մարդկանց, արդեն մարդկանցից միջ ավելի զգուշ լինեն, և իրենք մոտավորապես ևս մեկ շաբաթ հետո արդեն լքեցին, չվեցին իրենք իրենց։ Պարոն Աղաբաբյան, ինչ դեր է կատարում Արագիլը բնության մեջ, և քանի տարի ապրում։ Ապրում է մոտ 15-20 տարի, հասունանում է իր կյանքի ուրեմն 3-4 տարին, այսինքն 3-4 տարվանից նոր ինքը սկսում է ծակ ունենալ։ Մինչ այդ, այստեղ շատ կարևոր պահ է, մինչ այդ թռչունները անցկացնում են ժամանակը իրենց ձմեռման վայրերում, ինչը տրամաբանական է, որովհետև միգրացիան շատ դժվար ընթացք է, և թռչնին դժվար է
բան անել ու անիմաստ ինքը պետք է գնա գա դրա համար ինքը որ մի անգամ գնաց ինքը մնում է մի 3-4 տարի ընդառնի չգիտեմ Աֆրիկայում կամ մերձավոր արևելքում եւ դրանից հետո նոր արդեն սկսում է իր համար նոր բնադրման վայրեր փնտրել դրա համար շատ կարեւոր է այս մեր հիմնական երիտասարդ արագիլների մակրումը հիմա որ իրենք կարողանան այդ միգրացիան կատարեն սկսեն եւ չմնան Հայաստանում դա շատ վատ է երբ քանի որ հենց երիտասարդներ են ավելի շատ ավտոնոմ հիմնականում երիտասարդներն են ավելի շատ ավտոտված եղել այս պահին մեր բոլոր ավտոտված թռչունները երիտասարդ թռչուններ են ոչ մի հասուն առանձնյակ չկա քանիսն են ուրեմն այս պահին 4 թռչուն են մեզ մոտ շնորհակալություն շարունակենք գնանք տեսնենք ոնց է լվանում Այ հիմա արդեն շուտով սկսելու են լվացնելու այդ process-ը արագիլներին։ Կուզենամ Կարնեի հետ խոսել։ Կարնե ջան, նախ ներկայացի, դու դեռ անցած տարվանից շատ աշխուժ այս գործընթացում կաս, ի՞նչ է կանում ընդհանրապես։ Որտեղ ես սովորում։ Բարև ձեզ, ներկայանամ, ես Կարինեն եմ Ավելիսյան։ Ուսանող եմ, սովորում եմ մանկավարժական համալսարանի կենսաբանության բաժինը։ Գիտենք, որ անցած տարվանից արդեն արագիլները այս վիճակին են, բոլորը ուղղված եւ կարծում եմ, որպես բնապահպանական խնդիր շատ մեծ կարեւորություն ունի նրանց մաքրելը, որովհետեւ յուրաքանչյուր առանձնյակ մեր մոտ եւ բնադրելու համար եւ իր կենսաբազմազանության մեջ մեծ կարևոր բազա է կազմում եւ հիմա օրինակ շատ են կամավորները քեսպես անցած տարի տեսա որ շատ են կամավորները ու առանց կամավորների անհնար էր փաստացի ես փրկարարական գործընթացը կազմակերպելու այս տարի քիչ է կարծում եմ ոչ թե դա նրանից է որ այս տարի ուղակի գաղափարն է քիչ այլ ուղակի անցած տարի իրականում արագիլների թիվը շատ մեծ թվի էր հասնում յուղոտված իսկ այս տարի ավելի քիչ են հետևաբար գործն է ավելի քիչ ու կամավորներն են ավելի քիչ հա համավարակի հետ կապ չունի ակտիվ եք Այո։ Հիմա ինչ ենք անելու, կբացատրես ինչ ձև գտակ, միջոց գտակ, որ կարողացաք, որտեվ ամեն ինչ չէր, որ օգնում էր թռչուններին լվանալու համար։ Հատուկ նյութերով են լվացում, մեխանիզմը այդ լուծույթը կազմել է Ռաջ Ղազարյանը։ Փորձում ենք, կարծում եմ դա ամենաօպտիմալ մեթոդն է, որը կարող է որը օգնում է, որ լվացենք էլի այդ արագիլներին, մնացած շատ Ամերիկայից բերված նյութերով փորձեցինք եւ այլն չեն օգնում։ Տես որ իրենք ավելի շատ մեծ փորձ ունեն, բայց մեր արագիլներին մեր մեթոդներով ենք հա փաստորեն լվանում։ Կա այնի ինչի կարծում եմ այն կոնկրետ օկյանոսի ախտորված թռչուններին էլի լվացնում։ Հա, նավթի, իսկ այստեղ սննդի է փաստորեն։ Այս յուղը կենթանական յուղ է, որը ամենադժվարն է էլի մաքրելը։ Հիմա դուք ինչ որ տեղերից հավաքում եք այդ արագիլներին, պարոն Աղաբանյանը ասաց, որ ցանց է ստեղծված եւ իրար փոխանցում եք ինֆորմացիան, ո՞նց է դա կատարվում։ Օրինակ դու տեսար ինչ որ միտեղ այդ արագիլներին ինչ է հետագայում արվում։ Դե մենք կազմակերպել ենք նմանատիպ բան, երբ զանգի միջոցով, այսինքն երբ որ մենք յուղոտված արագիլ ենք տեսնում, որը պիտի գնար ենթադրենք արևմուտք կամ արևելք, նման մեթոդով կետերը կա, թե որտեղ ում բազան է, ու տենց զանգի միջոցով փորձում ենք իրար տեղեկացնել, թե որ արագիլը որ ուղղությամբ է շարժվում, որպեսզի հասկանան իր ցանցը։ Ասացիր ուսանող ես, ինչ ես որոշել դառնաս, ինչ ուղղվածությամբ կենթանավորության կշարունակես ընդհանրապես։ Շարունակելու եմ հաստատ, բայց դեռ ինչ ուղղությամբ չեմ որոշել։ Դեռ ամեն ինչից մի քիչ։ Շնորհակալություն։ Հիմա նայեք, պատրաստում ենք փասերը, որ պետք է լվացնում, ես միացավ Հրաչ Ղազարյանը, կենթանաբան։ Ինչ ենք անում հիմա։ Այդ օպան ի՞նչ է։ Օպաչ։
Օպե։ Լվացելու հեղուկ, հա։ Սոդա կամ է չէ, ինչ կա։ Հանա։ Հեղուկ, սոդա է, ես ինչ սա կա։ Որ չվնասի։ Շատ, շատ յուղոտ։ Աչիկա լվալու համար է։ Անավանդ մաշկ։ Մաշկ։ Օրգանական օբյեկտը ոնց ասեմ, ընդհանրապես օգտագործվում է կաշվի գործության մշակում։ Օ՜, այս ինչ, հա՞։ Սա մաքուր բենզին, white spirit։ Հմ, աերոկերոս ինչի։ Չէ, նույն բանը, չի՞։ Մաքուր, հա՞։ Հələ մյա թոտ քաշեմ։ Մաքուր բենզին է գնում։ Բայց սալարկի հոտ է գալի ավելի շատ։ Չէ։ Հա՞։ Ինչքան է։ Ոնց ավիակերոսինի հոտ գա։ Նոր 4 լիտրը։ 400 միլիգրամով։ Հա, ես լիտրը։ Ահա, ուրեմն էս խառնուրդը, իսկ քանի գրադուս։ 20 լիտր էր։ Հա։ 20 թե 25, հա։ Ջուրը քանի լիտր էր, 25։ Չգիտեմ, դուք եք լցրել երեքը։ Կարեն։ Իսկ քանի աստիճան պիտի լինի։ Եկավ ձերքը։ 40-45։ 39 է, չէ՞։ 30-45։ Հա։ Ոչ ավո։ Գլուխները կապում ենք, չէ՞, արագիլների։ Տեսնենք։ Աչքերը գլուխը կապենք։ Լավ, այդ մասը մենք մի քիչ արագացված տեմպերով ցույց տանք։ Գլուխը մի բաժակի չափ սարքում։ Ահա, տակ, հա։ Ну, Шуника. Հիմա բռնելու պրոցեսն է, չէ՞։ Օրանջում է մարդը։ Հələ դրա։ Չէ՞, դես անեմ արա։ Մեր մեստը։ Что ты хочешь от него? Չէ՞, էլ է, սկսա, այս կամ հուստանի կետը։ Ես երկաթրիզ նա դա։ Չէ, ես չեմ անցնելու։ Ահա, հիմա սիրելի ընկերներ, բռնելու պրոցեսն է, թռչուններին, որոնք աղտոտված են, այս արագիլների հետ նաև ապրում են վնասված, կներեք հաշման դամ, այդ բառը պետք է օգտագործեմ, թռչուններ, որոնք հետագայում երևի կամ կենդանաբանական այգիներին կտրվեն, կամ կպահվեն ոչ բնության մեջ, որտեղ իրենք չեն կարող արդեն, մեկը թև չունի, մյուսը ոտն է վնասվել, այսինքն այստեղ նաև ռեաբիլիտացիոն վերականգնողական շրջանն են անցնում, իսկ աղտոտվածը տեսեք, հեռվից եմ ես պահում, չեն կարողանում թռնել, վառ երևում է, որ դժվարություն ունեն։ Գիտեք, արտասահմանում արդեն իսկ այս գործընթացը կենդանների, մանավանդ թռչունների փրկության հետ կապված ձևավորված է Հայաստանում, պրակտիկայում երկրորդ տարին է, որ նման խնդրի առաջ են կանգնել, և հա, իդեպ այս ընթացքում բացատրեմ, որ փետրափոխություն կատարվում է իհարկե, բայց ոչ մեծ փետուրների, և սպասել, թե երբ նոր փետուր դուրս կգա, անհեթեթություն է, իդեպ այն շրջանը մոտ 4 օրը, որը լվանալուց հետո է, դա իրանց նաև ստամոքսաղիքային տրակտը, որ նորմալ աշխատի, այդ կազդուրվելու պահն է, որ սկսեն նորմալ սնվել, արդեն լավ է լինում։ Մոտավորապես քանի րոպե է տևում, հրաճ, այս պրոցեսը, կես ժամ։ Կես ժամ լոգանք են ընդունում թռչունները։
Մտրեք մեջը պահի, շատ ու ձգի գիզը կարմը։ Հես պահի, տաս հոպետում որսկսում աշխատանում։ Պրոստո պահիք մեջը։ Սենց ոկե՞ է։ Հա, դուք լայլի չացյուրն։ Չէ, չէ։ Պահիք մեջը։ Հիմնական Չէ, ճիշտ եմ ասում, կարն է։ Չէ։ Ուրիշ մարդիկ էլ էին միացել որպես կամավոր, ոչ։ Հիմա էլ են միացել։ Կենսաբանության հետ կապ չունեցող, բայց առաջինը հոգատար, երկրորդը անցած տարվա ընթացքում հմտացած։ Հմտացած, հա։ Հետաքրքիր նայն է, որ հիմնական այս ախտոտվածության խնդիրը հենց արագիլները ունեն։ Ինչ պարոն Աղաբաբյան, ինչի՞ց է որ մենակ արագիլներն են ախտոտվում։ Շնորհ պարելը։ Ինչ կան է, կես ժամ կայացին։ Տեսեք պրոցեսը, բուլբուլներ է ալնում։ Ուրեմն դա կապված է նրա հետ, որ արագիլները իրենց կենսակերպի մեջ ունեն լեշակերություն։ Եվ այդ թափոնները իրենց համար կեր են փաստորեն հանդիսանում։ Համար իրենք գնում են, մտնում են, պարզ է, հա, կեր են տեսնում, ոնց որ սենց մի ճահիճ կեր, գնում է, մտնում է իր ոտով գլխով, սկսում է ինչքան հնարավոր է շատ ուտել, ու այդ պատճառով բան ախտոտվում է։ Իսկ ենթադրենք ուրիշ ջրային թռչունները, ինչպիսին են տարեղները, հա, ցապլիկները, իրենք ակտիվ որսորդ են միայն, դրա համար իրենք այդ բանի մեջ, այդ ճահիճների մեջ չեն մտնում, որովհետև այնտեղ իրանց համար ինչ չկա։ Երեխեք, տեսակ պատասխանը լսեցինք, պատրաստեք անմիջապես այստեղից արդեն ուրիշ տեղ են տեղափոխելու, որ բան խոշի լուծվի, որ դուրս գա կես ժամից մտնի այնտեղ։ Ա կես ժամ մնում աստեղ, փափկում ա լուծույթի մեջ, այդքան հեշտ պրոցես չի։ Սրա աչքերը կապենք։ Իսկ ինչ են աչքերը կապում, ստրես ա տանում։ Որ ինքը չան հանգստանա, ինչքան ինքը քիչ տեսնի, մեզ այնքան ավելի հանգիստ կտանի այս ամբողջ ընթացքը։ Լավ, ուրեմն մյուս էտապը արդեն կնկարենք, ընդհատվենք։ Բավական երկար ժամանակ անցավ, մինչև կարողացան սպիտակեցնել, վերջապես ստացվեց դա։ Պարոն Աղաբաբյան, ինչի չէին այդքան հեշտ լվացվում այս անգամ, որ 30 րոպեից ավելի շատ տևեց։ Մենք այ բանը լվացման աշխատանքները մի քիչ ուշ սկսեցինք այս տարի։ Եվ այդ նյութը ոնց որ քարացած լիներ, всё, չես թողնա։ Հա, դա բանը։ Ինքը իրան թուլացած ազգում, հետո թող կարեն։ Թող։ Հարփածի նման։ Ինչի՞ց։ Ահա։ Ուշքի գա։ Ահա։ Մինչև։ Ահա։ Ինչ փոքրիկ բանկից։ Լավ, всё, թող թող հանգիստ։ Լավ, ականգնեց։ Բաղնիկ տանուշ։ Մարդու նման դողել ա, չէ՞, տալի վրեն հնա։ Հայաստանի խորհրդանիշներից մեկը ինչ օրը հասցրեցին։ Ու ոնց են պայքարում մարդիկ իր կյանքի համար։ Մի քանիսը
վնաս են տալիս։ Լավ է, բայց քայլում շատ։ Մյուսը մասը փորձում է վնասատուների արածը գոնե ինչ որ մի կերպ չեզ օգացնի։ Այ այսպիսի պայքար է գնում։ Մարդու միջամտությունը բնության եւ կենթանների ապրելու իրավունքը։ Մանուկ Մանուկյանին դուք արդեն ճանաչում եք, նրանից գործընթացի մեջ ամենաակտիվն է։ Մանուկ, այդ անգամ մենք ինչ արեցինք, 4 թռչուն, հա, լողացրեցին։ Այո, այս սենց ասեմ, նախ առաջինը երբ որ թռչունները չեն կարողան թռնել, տեղափոխվեցին Զու ֆաունա արտ կենտրոն, որտեղ այնպիսին էր վիճակը, որ ավելի թուլացած էին եւ հյուսված։ Անցավ մի որոշակի շրջան վերականգնողական Զու ֆաունա արտում, հենց նոր դրանից հետո պլանավորվեց իրենց լվացումը բնապահպանության ներքի տեսչական մարմինների հետ միասին, կենտրոնաբանության ինստիտուտի հետ միասին, եւ լվացման պրոցեսից հետո նորից որոշակի ժամանակ է պետք, որպեսզի նորից վերականգնողական շրջան անցնեն ու ըստ դրա կերևա այս տարի բաց կթողնեն արագիները, թե կարնանը բաց կթողնեն։ Հա, այսինքն այս տարի կողմից, որովհետև քանի որ այս մի քիչ գործընթացը ավելի ուշ արեցինք լվացման, լվանալու ընթացքում էլ երևում էր, որ այդ յուղի տակ թռչունների այդ փիտուրների վնասվածք ունեն, ոնց որ արդեն երևի թե այս տարի չենք կարողանա բաց թողել, ավելի շատ բաց կթողնենք մյուս տարի գարնանը։ Իսկ եթե իրանք իրանցով թռնեն, այտենց հավանականություն կա։ Դե, այտենց հավանականություն կա, քանի որ տարածքը բաց է, ու եղել են դեպքեր, որ իրանք իրանցով թռել գնացել են։ Չի բացառում, կարող են թռնել, քանի որ ձմեռում են Հայաստանում արագիները, կարող են նաև ապրել։ Շատ անհատներ հարցնում են։ Բայց ավելի վստահ լինենք, մտածում ենք, որ գարնան ավելի ճիշտ կլինի բաց թողել։ Շատ անհատներ հարցնում են, ինչ անել, եթե իրենք մարզերում հանդիպել են, ում զանգեն, որտեվ տեսչության մասին ասում ենք, բայց անհասանելի են լինում այդ պահին։ Ընդհանրապես առաջինը ում են ահա զանգում։ Տեսչությունն էլ է շատ ակտիվ եղել վերջի 6 ամիսների ընթացքում, ես ինչքան որ նկատել եմ, մեզ են ահա զանգել, Կարեն Աղաբաբյանն են ահա զանգել, ինստիտուտ զանգել են, ինչքանով են զանգել, չգիտեմ։ Վերջին վարիանտ այսպես է, ասենք 911 կարելի է զանգել, իրանք կհուշեն։ Իհարկե, թող 911 զանգեն, երևի թե 911-ն էլ։ Եթե համար չունենան։ Ինչ որ ձևով օգտակար լինի, այո, կարծում 911-ն էլ կհուշի, տեսչական մարմինների հետ կկապնվեն, քանի որ համագործակցությունը կա, որից հետո ահա զանգը որ գնում է, այնպես փորձում են կապնվել ու ինչքան որ հնարավոր օգտակար լինել օգուտ թռչունների կամ կենթանիների։ Պետք է փորձեն լվանան մարդիկ իրենք իրենցով, որովհետև ինքը շատ դժվար է անցնում, հատուկ նյութերով է անցնում, այնպես չէ, որ սովորական պարաշոկով լվացնում են, եւ մարդկանց կխնդրեի, որ ավելի ուշադիր լինեն իրենց հարազատ բնության հանդեպ, որից որ ամեն օր օգտվում են բոլորս, օգտվում ենք բոլորս, պետք է մի փոքր խնամք ու հոգտանենք այդ բնության նկատմամբ։ Սիրելի բարեկամներ, եթե հավանեցիք իմ այս ուրեմն ռեպորտաժը, փոքրիկ բուտիկները վեր ենք դնում, չենք մոռանում կիսվել, եւ գրեք մեկնաբանություններում, ընդհանրապես ինչ եք մտածում այս արագիլների հետ կապված, կարելի ասել տրագեդիայի հետ, ողբերգության հետ, որտեղ էս խնդիրը պետքա վերջնական լուծել եւ հանրությունը պետքա օգնի լուծելու։ Դե, տեսություն, լավ եղեք։